Շնորհակալություն բոլոր հետևորդներին, ովքեր որ գրանցվում են և տարածում են այս վիդեոները, գրանցվեք հենց հիմա, դրեք լայք և շարունակենք, բարև ձեզ։ Լաչինի միջանցքը փակեմ և հազար ու մի տարբեր ինչ-որ տես բաներ են ասում աշխարհաքաղաքական, որը առանձնապես հասկանալի էլ չի, մեկը ասում է կար ինչ-որ տես գաղտնի պայմանավորվածություն, որ ինչ-որ բան տա, եկ ասում որ շի բանը չկա, ուղղակի սխում են Հայաստանի վրա։ Դե, պարտից էլ պարզ է մի բան, որ մինչև չվերականգնվի, գոնե մի փոքր մեր ռազմական բալանսը Ադրբեջանի հետ, մենք միշտ լինելու ենք այս վիճակում։ Ճիշտ է, ասենք, Եվրոպայից և, չգիտեմ, տարբեր երկրներից միշտ կլինեն ինչ-որ հաթաթաներ Ադրբեջանին, բայց հարցը չի լուծվելու։ Կլուծվի միայն ժամանակ, երբ որ մի հատ գլխներին ստանան։ Թեև կարողա դա լինել, չգիտեմ, ես չգիտեմ, զենք ունենք, չունենք, զինվում ենք, չենք զինվում, այդպես հարցը կլուծվի, երբ հալուծվելու, երբ կունենանք հենց այն բանակը, որ երազել ենք միշտ, չգիտեմ։ Դրա համար եկեք դրա վրա կանգնենք և առանձնապես վերլուծություններ ես չանեմ, որովհետև կան բաներ, որ խելքս իսկապես չի հասնում, ինչպես և ձերը, կան վերլուծաբաններ, լսեք և հետևություններ արեք։ Ընկերս Նյու Յորքից մի ստատուս գրեց Արմենը, ասեց, կարող եք բացատրել, ինչով է վնաս Ռուբեն Վարդանյանի գոյությունը Ղարաբաղում։ Գիտեք, դժվար է ասել, իսկապես ես էլ եմ մտածել, որ դե պարզ է, որ Մոսկվայից է եկել, պարզ է, որ դրա համար է չի ուզում Ալիևը հետը բանակցել և ընդհանրապես չի բանակցի, մինչև ինքը ընդդեմ չգնա, բայց օգուտ է, թե օգուտ չի։ Ամենայն դեպս Ղարաբաղի ժողովուրդը ոգևորված է, որովհետև այնքան անտեսված են աշխարհի կողմից, որ ով էլ չլինի, որ գա, ասենք, դեպարդյեն էլ, որ գա այնտեղ, ասենք, հիմա ապրել, կասեն, վայ, դա ինչ լավ է, դու մեր աստվածն ես։ Սենց մի հատ բան կա, ես ուրակ մտածում եմ, որ եթե իսկապես անկեղծ է պարոն Վարդանյանը, ապա ինչու է ինքը առաջ տանում Մոսկվայի այդ բանը, այդ գիծը, որ Ղարաբաղցիները երբեք չէին ուզում միանային Հայաստանին, միացում չէին ուզում, չէին հանդուրժի դառնան Հայաստանի ինչ-որ մի մարզ։ Դա Ղարաբաղյան կլանի Վիտալի Բալասանյանների բաների նարատիվներն են, հա, ի վերջո։ Եվ ինձ թվում է, որ Մոսկվայի հետ շատ մեծ կապ ունեցող, որովհետև Մոսկվան միշտ ուզեցել է պարակտել Ղարաբաղը Հայաստանի հետ, որ միշտ պարակտված լինեն։ Առաջինը դա սկսեց էլի, թե ինձ թվում է, որ Մոսկվայի ձեռքերով Ռոբերտ Քոչարյանը, երբ բերեց այդ զորք սկսեց ջարդել ստեղ ցուցարարներին և այնուհետև շատ ուղիղ տեքստով ասեց, որ Ղարաբաղցիք այլ տեսակ են, այլ մարդիկ են, հասարակ հայեր չեն։ Եվ հետո սկսվեց շատ այդ ակտիվ խոսացվել Ղարաբաղցի Հայաստանցին։ Այդ որդը ընկավ հետո բանակ։ Եվ ես հիշում եմ բազմատիվ երիտասարդ ընկերներ ունեմ, ովքեր որ ծառայում են Ղարաբաղում, գալիս են և ասում են, որ մեզ շատ վատ են վերաբերվում։ Եվ նու պարզ է, ոչ բոլորը, բնականաբար, բայց ընդհանրապես Հայաստանցին դա ինչ-որ տենց մի տենց երկրորդ սորտի բան է էլի, տենց բան։ Բանակում մենք միշտ, ես սովետական բանակում եմ ծառայել և գիտեմ, որոշ ազգեր, հիմա չեմ ուզում առումները տա, մեզ համար տենց երկրորդ սորտ են, էլի, ասենք, սապոգ մաքրել ենք տալի, բան ենք անում, նու ես չէ իհարկե, ես երբեք նմանատիպ պրոցեսներում չկայի, հա, և ահագին ծեց եմ գերե հայերից, բայց կայն այդպիսի ասը, այը Երևանից եկած, Հայաստանից եկած շատ ու շատ զինվորներ հենց այդ վիճակում էին,
Ընդեղ որովհետև կար այ այդ ռոպագանդան, հա, որ Ղարաբաղցիք ուրիշ են, Ղարաբաղցիք սենց ընենց ու բոլոր իրենց պարտական են եւ այլն։ Եվ Ռուբեն Վարդանյանը հիմա շարունակում է դա։ Որևէ ասել, որ Ղարաբաղը երբեք չէր հանդուրժի, որ դառնար Հայաստանի մարզ։ Գիտեք, ընենց էլ մարզ, ընենց էլ հեգնանքով ասում, ոնց որ կարելի է մտածել մեր ուրիշ մարզերը, ինչ որ տենց մի երկրորդ սորթի բան են, էլի դրա համար չէին։ Ես չտա չեմ հասկանում, երկիրը կառուցված է մարզերից, ինչ կա տե զարմանալու եւ ինչ կա տե վատ, ինչ վատ բան կա դրա մեջ։ Բայց մենք հիշում ենք, որ 88 թվին հենց այդ դրանցը սկսվեց միացում, հա, պարոն Վարդանյան։ Լուրջ եք ասում, որ չէին ուզում դառնալ մարս։ Գիտեք, ես չգիտեմ դուք ինչով եք զբաղվում 80-ականներին։ Ու ենթադրում եմ ինչով եք զբաղվում, հա, բայց մենք բոլորս հենց պայքարում ենք դրա համար։ Իմ բազմաթիվ ընկերներ զոհվեցին, բազմաթիվ ընկերներ ստացան, չգիտեմ, այս հոգեբանական տրավմաներ եւ այլն եւ այլն, ասենք, հաշմանդամ դառան, հա։ Մենք ինքներս ժամանակ զբաղվում էինք, ասենք, այդ պատերազմով, հա, ճիշտ է, ես պատերազմ չեմ գնացել, ես վախկոտ եմ, բայց այստեղ մենք շատ բան ենք կազմակերպել, լոգիստիկայով ենք զբաղվում, գնում գալիս ենք ու եւ այլն, ասենք, դա ամբողջ հասարակությունը, հայ ժողովուրդը զբաղված է դրանով։ Գիտեք, ես չգիտեմ դուք ո՞ր թիվ եք, ասենք, եթե դա ասեր տղաս 25 տարեկան, կասի, հա, դա երեխա չի հասկանում, բայց ախր դուք այնքան հին եք ինձ նման, որ աշխատավարձին ռոճիկ եք ասում, էլի։ Մենք այնքան հին ենք, որ կոմբինացիան ենք հիշում, ինչ բան է, կանայք յուգասլավսկի կոմբինացիա են ակնում, ասենք, հիմա որ այս սերնդին ասես, չեր հասկանա դա ինչ է, հա։ Այնքան հին ենք, որ դուրսը հեռախոսներ կար, կոպեկը քսում էր 10 կոպեկ կամ 2 կոպեկ եւ խոսում էր, հա, հետո եկան քարտերը, բեջերները եւ այլ ֆլոպիով համբյուտերներ, այդ սարալցել են։ Ինչի՞ համար եք դա ասում։ Եվ այստեղից ուզեմ պատասխանեմ իմ հետևորդներից շատերին, որ ասում են, լավ, բայց ի՞նչ վատ բան կա, որ Վարդանյանը այնտեղ է։ Վատ բան այն է, որ նա անկեղծ չի։ Վատ բան այն է, որ նա ինչ որ մեկի պատվերն է կատարում, նա ուզում է փաստորեն այդ խոսքերով, այդ բաներով դուք պարոն Վարդանյանը պարարտացնում է անկեղտոտ հողը, որը որ մեզ պարակտեց եւ որի պատճառով մենք պարտվեցինք եւ շարունակում ենք պարտվել։ Երբ որ ես այդպես բաներ եմ ասում, իմ շատ ու շատ Ղարաբաղցի հետևորդները, այ դուք ատում եք Ղարաբաղցներին, դուք ես եք անում, դուք վատ բաներ եք ասում, իրաց, բայց ախը ժողովուրդ են, չեմ ատում, ես Ղարաբաղցներին ատում եմ այնքան, ինչքան աբարանցիներին, լեննականցիներին, երևանցիներին, չգիտեմ, լորեցիներին, հա, ես ատում եմ մեր ժողովրդի վատ կողմերը, շատ եմ ատում, զզվում եմ ուղղակի։ Եվ ես չեմ կարողանում ընդունել, որ այս ծանրագույն վիճակին մարդը դուրս է գալի պետնախարար լինելով ու ասում է, որ այ սենց բաներ ալինում, այ տենց երբեք չէին ուզում միանային հայ Հայաստանին, հասկանում եք, դա չի դեմ ըստիս ախնակիտի, որ սուտ ասում, էդ էլ վատ, եթե ասեմ, եթե տղես ասեր փոքր կամ մեծ, թե 25 տարեկան, ես բանը ես հասկանայի, բայց երբ որ մարդ, որ գրեթե իմ տարիքին է դες բանը ասում, ուրեմն նա սուտ է ասում, ուրեմն նա անկեղծ չի, ուրեմն նա ինչ-որ մեկի պատվերն է կատարում, հա, բայց գիտեք, ես մի հատ բան կա, հիմա հագին բան փոխվեց եւ ամեն վարկյան է փոխվում, հա, Ռուսաստանի, ասենք, վիճակը, հա, տարբեր խաղացողների, այսպես գնալ գալը, տալ առնելը իրար հետ, եւ կարող է այդպես պատահի Ռուբեն Վարդանյանին, որ նա այլևս Ռուսաստանին պետք չլի, պետք չգա, եւ բոլոր այդ միլիոնները, որը որ Ռուսաստանում են, այդ ամբողջ այդ կարողությունները, բաները հոդս ցնդեն, որովհետեւ Ռուսաստանը հիմա մտել է Թուրքիայի մի գոտկատեղից ներքև գտնվող այդ մասը, որտեղ որ լորձաթաղանդը նստակ է եւ շատ պարարտ միկրոֆլորա կա, հիմա ինքը այնտեղ է գտնվում, եւ Թուրքիան ոնց որ կուզին, այնց էլ կանի, դրա համար ալիևը շատ
շատ հանգիստ ասում ա Վարդանյանով, անեք ռադարը, կես իրետ խոսելու բան չունեմ, նման բան ինքը մի քանի ամիս առաջ չէր ասի, մի տարի առաջ չէր ասի, ասենք թե կուսա, որովհետև Ռուսաստան դեռ քաշուն էր։ Հիմա Ռուսաստանը քանի գնա քաշ կգործնի, եւ բոլոր նրանք, ովքեր որ աշխատում են Ռուսաստանի համար, իրանց մատը կմնա այն էլի այն նույն տեղը, որտեղ որ շատ պարարտ մի միկրոֆլորա է, ասենք տենց բազմանում, հա, անպայման։ Նույն մեր 5-րդ Շարասյանն էլ կարելի է դա ասել, որոնք որ Ռուսաստանի բանի տակ, դուդուկի տակ պարում են, էլի, հա, դե դուդուկը փոխաբերական իմաստ ունի, հասկացաք ինչի տակ են նրանք, այո։ Դրա համար այդ պատասխանեցի իմ ընկերոջը, որ ասում է, ինչ վատ բան կա, որ Ռուբեն Վարդանյանը այնտեղ է, հենց դա է, որովհետև Ղարաբաղի ժողովուրդը սարսափելի վիճակում է, ու մոտարապես այն վիճակում, որ մենք 90-ականներին էինք, հա, այնպես հիշում եք, մեկը չպատմեմ էլի, հա, իմ տարիքի մարդիկ հիշում են, այդ անորոշությունը, այդ բանը, հա, եւ յուրաքանչյուր մարդ, որը որ գոնե ինչ-որ բան խոսքը տա, գոնե ինչ-որ բան կանի, բանի, այլն, դա ասենք նրանք իհարկե իր հետևիսը գնան եւ կսկսեն այսպես կարչել դրանից, դա իհարկե շատ շատ վատ է, բայց ուրիշ վարիանտ էլ չունեն։ Հիմա նաեւ այն հարցը, որը որ ասում են, ասեց Վարդանյանը, որ Հայաստանը բավարար չափով չի արձագանքում այն ամեն ինչ, ինչ որ կատարվում է Ղարաբաղում։ Ես խնդրում եմ, հազրանց հետո եւ ոչ միայն Վարդանյանն ասում, նաեւ անդիմությունն ասում, նաեւ ուղղակի քաղաքացիներն ասում, որ պետք է ինչ-որ ավելի ակտիվ։ Ես խնդրում եմ, ագլասիցի, пожалуйста, весь список, ինչա պետք անել։ Իշխանություն թողնենք ենքում, իշխանությունը շատ բան կարող է անել, ինձ թվում է, ասենք նույն, ասենք BBC-ից կարար, չգիտեմ, բաներ բերեր, ռեպորտաժ, ռեպորտյորներ բերեր, կայնացներ ընդդեմ ուղի եթերներ աներ, բան, երևի թե, չգիտեմ, կամ ավելի շատ շուխուր բարձրացներ, հա, հնարավոր, թեպետ ոչ մի բան չի օգնելու, էդ էլ կա, ասենք, յուղ վառել ա ուղղակի, դու գիտեք յուղ վառել չի, որը միասենք ընդդեմ քաղաքացիները գնան ռուս խաղաղապահների հետ բանակության բան, էդ յուղ վառել ա, ոչ մի բան չի օգնելու, դա այդպես չի։ Դրա համար խնդրում եմ, ասեք ինչա պետք անել, օրինակ որպես քաղաքացիներ։ Ես գիտեմ, որ ասենք ուսանողները գնում են ՄԱԿ-ի դռներն են, ասենք չափչփում, ռուսաստան դեսպանությունն են գնում գալիս, չափչփում են, չգիտեմ, կանգնում են պիկետներ, ասենք դրանից ավել ինչ գործիքակազմ, ինչ գործիք ունի Հայաստանը այսօր, կամ թե նույն իշխանությունը, որ անի։ Խնդրում եմ ասեք, ծայրահեղ դեպքում կարելի ինքնը հրկիզվել, չգիտեմ, այնպես բենզին լցնել հետ վառես, որ աշխարհն ասի, հա, բան, այնպես, հասկանում եք, հնարավոր ինչա հասանելի ես դարձնում խոսքդ աշխարհին, հա, որ այն որ կիսատա բացվում, որ մի քիչ աշխատում այն բան այն ներեցի կարտացած, մեր պորնիկ այն Ռուսաստանից է մի հատ, այդ ով էր, որ ասեց, բանա, տենց կիսատ պրատ, տենց ինչ-որ գնում գալիս են, էլի, հա, այդ Կրիմլյովսկը մռազ է, ինչ-որ, տենց մի հատ բան ասեց, բայց իրական գիտենք, որ փագ է, մի երկու անգամ ծայրահեղ հիվանդ մարդկանց են տարել ընդհանրապես, բայց փագ է, հասկանում եք, ասենք, էլ ինչ, խառնվեցի ջայնացա սարսափելի, ասենք, բացի նրանից, որ ասել գոռալ, որ սա աշխարհը իմանա, որ այդ անտերը փագա լրիվ, մենք ոչինչ չենք կարող անել, այսօր չենք կարող անել, մենք պետք է ուղղակի ուժեղանանք, այդքան բան, պետք է ուղղակի ասենք ինչ-որ մի բան անելուց Ադրբեջանը հասկանա, որ դա թանկ է նստելու իրան վրա շատ, այն որ հասկանա, որ թանկ է նստելու, ինքը չի անի դա, հասկանում եք, բայց մենք ունենք այդ դա, մենք ուժեղանում ենք այսօր, այս դա չգիտեմ, ինձ թվում է, եթե մենք մեզանից ինչ-որ մի հատ քաշ ներկայացնենք, ինչ-որ բոմբ ունենայինք, ամեսին ինչ անենք, որ ասենք վախենային, այ այդ դեպքում չի լինի, բայց քանի որ չունենք, այդ սաքսը դից բարեր է, բանու մակում սեզի խոսել դրա մասին, Ռուբեն Վարդանյանը ինչ-որ բան ասեց, մենք ստեյտ ինչ-որ նոտա տվեցինք, բան արեցինք, չի օգնելու ժողովուրդ, իրանք ուզում են մեզ կզսնել, այդքան բան, շատ հասարակ ամեն ինչ, եւ բոլոր այդ վերլուծությունները, բոլոր բաները, նայեմ ես քաղաքական վերլուծաբանների բանը, ասենք
Հասկանում ես, որ անի չեք զգացել, եթե մենք բացենք ալիքները, դա նաև սա նույն բանն են ասում, նույն բանը։ Ոչ մի լուծում չկա այդտեղ։ Լուծումը մեկն է։ Մենք պետք է ուժեղանանք, վերջ։ Պետք է ուժեղանան պետական ինստիտուտները, պետք է ուժեղանան, պետք է բանակը ուժեղանա, բան եւ այլ, ասենք Քասնի Ղարաբաղը այդքան ասենք բլոկադայի մեջ մնա, հա, բայց չես կարող ասել մի մոմենտ բաց են մի քիչ հացմաց տանեն ընդեր ժողովուրդը, որ մի քիչ յոլա գնա, այդ օրի փագի են բան, այդ տենց։ Բայց մենք ժամանակ չունենք, մենք շատ արագ պիտի կանգնենք ոթի, այդքան բան։ Այդ դեպքում բոլոր հարցերը լուծվելու է։ Դե լավ, այդքան բան երևի թե։ Ինչ ասեմ։ Ուղղակի ուզում եի ձեզ հետ կիսվել, սիրելի հետևորդներ։ Գրանցվեք, գրանցվեք, ալիքիս, գրանցվեք, գրանցվեք, չէ, ջայնամ գրանցվեք։